Մեկ բանտարկյալի համար պետությունը ծախսում է օրը մոտ 4400 դրամ, այլ ընտրանկային պատժի դեպքում մեկ օրը կարժանա 400 դրամ։ Դատարանի վճռով հանրօգուտ աշխատանքների կամ տնային կալանքի դատապարտվածներ մեր երկրում դեռ չկան։ Նոր համակարգը օրենսդրական փոփոխություններ է պահանջում եւ ոչ ուժային կառույցի ստեղծում, որը կզբաղվի ազատազրկում չենթադրող քրեական պատիժների իրականացմամբ։ Պրոբացիայի ծառայության ներդրման հաջորդական փուլերից մեկի ժամանակ նաեւ էլեկտրոնային մոնիթորինգն ենք դնելու, այն այսպես ասված բրասլետների կիրառումը, հա։ Դա ժամանակի ընթացքում եւս կլինի, մարդիկ կգտնվեն եւս նման վերահսկողության ներքո։ Քրեակատարողական հիմնարկներում այսօր բեռնվածության խնդիր կա, որը լուծելու համար նորերն են կառուցվում։ Մեկը Արմավիրում 1400 կալանավորի համար, մինչև տարեվերջ շենքի մի մասը կշահագործվի, 400 դատապարտյալ կտեղափոխվի եվրոպական չափանիշներով կառուցված բանտախցեր։ Սա խնդրի միակ եւ վերջնական լուծումը չէ, նման կառույցների շինարարությունը ծախսատար է եւ կարժենա 9 միլիարդ դրամ։ Օրենսդրական փոփոխությունների կարիք կա նաեւ վաղաժամկետ ազատ արձակման հետ կապված։ Այսօր եւ օրենսդրության մակարդակով եւ պրակտիկայի մակարդակով մենք խնդիր ունենք հստակեցնելու այն պայմանները, այն չափորոշիչները, որոնց հիման վրա կարելի է եզրահանգում անել, թե անձ է ենթակա է պաշտպանական պայմանական վաղակետ ազատման, թե ոչ։ Պատժի եվրոպական չափանիշները ենթադրում են, որ պատժվողը ժամկետի ավարտից հետո հասարակությանն ինտեգրվելու խնդիր չպիտի ունենա։ Այնինչ մեզ մոտ այդ ուղղությամբ անելիքներ կան, ավելի շատ անչափահասների ու կանանց դեպքում։ Նաև հասարակությունը պիտի համաձայնի, որ մարդկանց պատժելու այլ ընտրանքներ կան։ Մարդը կարող է դատապարտվել, դատարանից բանտ չտեղափոխվել, բայց որոշակի ժամանակ կրել իր պատիժը։ Խնդրի լուծման համար Նորվեգիայի կառավարությունը պատրաստվում է Հայաստանում ծախսել 300,000 եվրո։ Նպատակ է դրվել մեկ տարվա ընթացքում հայկական քրեակատարողական հիմնարկները համապատասխանեցնել եվրոպականին։ Այդ ընթացքում էլ ներդրվելու են պրոբացիոն ծառայությունները, օրենսդրական ու դատական փոփոխություններից բացի պիտի փոխվի նաև հասարակության մտածելակերպը։ Սպարտակ Գրիշյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։